ոչն աշխարի ամենաճիվ եւ ամենաճաշակով հետեւորդն էին։ Սիրելիները սուսունեմ լավ է, ամբողջտան զարդարանքները հանել եմ, բայց մի տեսակ էս ոստիկներին չեմ կարողանում հանել, ի՞նչ անեմ, կողա թողեմ մնա։ Չգիտեմ, եթե ձեզ մոտ արդեն այդ ամանորյա տրամադրությունը լիվ գնացել է և սա ազդում է ձեր նյարդերի վրա, մեկնաբանություններում գրեք հանել, իսկ եթե ոչ, թող մի արժամանակ մնա։ Ձեր համար եմ նկարում, պետք ամենից ձեր սրտով լինեմ։ Այսօր լրանում եմ Անդրանիկի հիմնադրած լրատվականի Բավյուզ ԵՄ-ի 6-րդ տարին։ 6 շատ խորթ ու բորդ, բայց բավականին հաջողված ճանապարհ է անցել այս լրատվականը։ Ժամանակին, երբ ես աշխատում էի Անդրանիկի մոտ, այնտեղ միասին աշխատողներով միասին միշտ նշում էինք։ Այնքանով ափսոս եմ, որ ես ավելի շուտ չեմ ունեցել վլոգ, այնքան բաներ կար ձեզ ցույց տալու, բայց քանի որ հիմա ես չեմ աշխատում, բայց այն ինձ համար շարունակում է մնալ թանկ, մենք Բավյուզի ծնունդը նշում ենք նաև տանը։ Այսօր դուք մասնակից եք դառնում թեթևակի փոքրիկ արարողությանը։ Քիչ անց ես եւ Վահանը դուրս գանք մեր ամենօրյա պարտադիր զբոսանքին, որից հետո կվերադառնանք տուն ու միասին այդ գեղեցիկ օրը կանցկացնենք։ Նա շատ հետաքրքիր թեմա է շուրջը կապ։ Սիրելի հետևորդներ, մենք դուրս ենք եկել զբոսանքի ու քայլեցինք, եկանք, հասանք Կոմիտասի անվան զբոսայգի։ Ինչքան ապահով ստեղ, ոչ կվախենաս, որ երեխան մեքենայի տակ կընկնի, ուզում է թողվասի։ Հելենայիկ մի հատ ուրա գնացել հասել։ Ուր ես, Հենա։ Մինի։ Կարծես ոչ թե ձմեռ, այլ գարուն լինի։ Սիրելի հետևորդներ, ես նոր էի տուն մտել, երբ պատահական հեռախոսս վերցրեցի, Անդրանիկին ինչ-որ կոդ էր եկել, դրա համար վերցրեցի նամակների բաժնացու, տեսա, որ ես 2 օր առաջ փաթեթ ունեմ Հայփոստում, որ ոչ տեսել եմ այդ նամակը, ոչ էլ սիրելի հետևորդներ, ահա թե որն է պատճառը, հարգելի ընկերներ, որ ես ձեր նամակներին ուշուշ եմ պատասխանում, անջատվածությունը։ Իմ գեղեցկուհի հետևորդներից մեկի կողմից Աստղիկ Վարդանյանն է այս փաթեթի հեղինակը։ Ոս չքա աղեր ընկարկել Աստղիկը։ Հրաշք Վահան, կարծում եմ կհավանես ատիկ և հասիկ զարգացնող խաղերը։ Քեզ պայծար, անհոգ ու խաղաղ մանկություն, Փուճուր ջան։ Ես ուղղակի չգիտեմ ինչ ասեմ։ Անչափ հաճելի անակնկալիչ մտանելու մանդոյնցից դա։ Այս խաղը սովորեցնում է երեխային տարբերել հույզեր։ Այստեղ արդյոք ուրախ է, ամրացվում է դեմքը, ամրացվում է իր վրա, որ չպոկվի։ Այստեղ արդյոքը ջղայն է։ Արջուկի գլուխները դնենք առանց այդտեղ։ Սա էլ փորձելու է երեխան տարբերակել արդեն միմյանցից տաքն ու սառը, ցույց տալ երեխային, որ սա տաքն է եւ սառն է սա։ Երեխան ինչ վերաբերվում է սառին, հա ենթադրենք, օրինակ ձնեմարդ Վահանի պարագայում Snowman, Վահանս հայերեն ճուղում անգլերեն ուզում, բայց ուսանք սառը կդառնա արդեն հայերենն ավելի վարժ դիապետելու, կտեղադրի սառի մեջ, ենթադրենք fire, կրակը թող տեղադրի տաքի մեջ, տակ բաժնում։ Մի խոսքով, այլ իրենք բոլորը այսպես փոխվում եւ միանում են հրաշալի ամեն բան։ Այստեղ մեր ճուտոները պետք է արդեն տարբերակեն բանջարեղեններն ու մրգերը։ Սա շատ հրաշալի թեմա է, մարդկանց կողմից կատարվող քայլերին, որոնք կարող են հանգեցնել այսպես դժբախտ տեսարանի, ընդհանուր ախտոտվածության, կեղտոտ մտնոլորտի։ Իմիջիալոց ասում են, որ Երևանի օդը բավականին կեղտոտ է, անգամ արդեն վնասակարության ասիքի։ Ինչ անենք, որպեսզի մեր երկիր մոլորակը ժպտա։ Պետք է իրան շատ սիրենք, որ մոլորակն էլ բնությունն էլ մեզ սիրի։ Սովորացնում է ձախն ու աչը։ Իմիջիալոց մի հատ գաղտնիք բացահայտեմ։ Ես առեսոր դեռնիչ այս տարիքում, երբ ինձ ասում են աչ ու ձախ, ես պահիտակ չեմ կարողանում կողնորշվել, ինձ մի պահ պետքա, որ մի հատ մտածեմ աչ ու ձախը ու նոր ասեմ։ Վահան, Վահանը սրանք բոլորը անգլերեն գիտի։ Ենթադրենք, ես օրինակ ես մի ուրինակն եմ։ Ոչ, այստեղ կպցնում,
վահանը ըստ հերթականության պետք է շարի այստեղ։ Օրինակ մենք առաջինը մեր կապուտ օվալն է։ Երկրորդը կարմիր կլորն է։ Երրորդը մանուշակագույն եռանկյուն։ Նույնությամբ ինչպես ես այստեղ փակցրել էի, վահանը պետք է դրանք փակցնի։ Հաջորդը կարող եմ հանել եւ տեղադրել սա, հա, խառնել հերթականությունը, վահանը դրանք ճիշտ տեղում ամրացնի։ Աստղիկ ջան, անչափ շնորհակալ եմ։ Ինձ համար անսպասելի էր իսկապես նման աշխատանք, ես անկեղծ խոստով անում։ Եվ եթե որևէ ծնող ցանկանում է նվեր անել իր երեխային, պետքական, հա, լավություն արած լինի, վստահաբար նման նվեր պետք է նվիրի։ Սիրելի հետևորդներ, քանի որ այսօր վահանը գիշերվա 5-ին էր արթնացել, բնականաբար ես էլ հետը։ Մենք դրսում զբոսնեցինք, դեռ 12-ն էլ չկար, որ եկանք տուն, ես տեսա, որ ինքը հեծանին վրա արդեն քնում է ու բերեցի տուն, այնպես որ հիմա ինքը քնի։ Արդեն ասացի, որ պետք է նշենք մեր բավ նյուզի 6-ամյակը, կանչել ենք նաև տալիս մեր տուն։ Երեխեն էլ է շատ սիրում իր հորքուրին, շատ-շատ է ուրախանում, որ իր հորաքույրը գալիս է մեր տուն։ Այստեղ Անդրանիկը միս էր տվել բաստուժմա դնել, նայիք, արդեն պատրաստի բաստուժմա դրած, որ դնենք գազոջախի մեջ, ես հիմա իր հետ ուզում եմ նաև կարտոֆիլ մաքրել, ու մամուսինս գնացել է մի քանի պես համով մամով բաներ առնի, համել տալիս էլ կվերցնի, միանգամից կգա։ Ամբողջ երևանյան փողոցները ռուս հեծանվորդներ են, ովքեր Հայաստանում աշխատում են որպես առաքիչ։ Մարդիկ եկել են Հայաստան, դե հիմա պատերազմական պայմաններից ելնելով ստացվել է այնպես, որ երկար ժամանակա ստեղ են մնում, իրանց գլխիճանը տեսել են, հեծանիվ են վարում և առաքում են կատարում, չեն բողոքում, իրենք իրենց գլխիճանը տեսնում են և ապրուստի միջոց են հայթայթում։ Ես շատ եմ սիրում մարդու այդ տեսակը, որ դժգոհելու, բողոքելու փոխարեն փորձում է մի հնար գտնի, ելք գտնի, ապրուստի միջոց իրեն ստեղծի։ Կապված այդ մեր 15 թարլան զինվորների մահվան դեպքի հետ, ոչ մի կերպ չի կարողանում տրամադրվել ու վլոգ նկարել, սիրելի հետևորդներով։ Ինձ 3 ամբողջ օրը տրամադրել եմ, որ Մարիամ, դու այսօր վլոգ ես նկարելու, դու այսօր վլոգ ես նկարելու։ Մյուզիկի տորթը Դե երկի վահան, Happy birthday to you, Happy birthday to you, Happy birthday dear Bob, Happy birthday to you, Yay! Պչի վահանը, Պչի ուժեղ, Չի բանես, պչի։ Պապա օգնի վահանին։ Չի։ Հորք ուր օգնի։ Չի ուժեղ։ Այ մարդ, ես պտի խառնեմ։ Ապրեք, Անդո ջան, շնորհավոր։ Քո լրատվականի 6 տարին դժվար ճանապարհներ ես անցել 6։ Աստված տա 100 սենց 6 էլ անցնես։ Հեսա ուտելու ա վահանը, նյամ, նյամ, նյամ։ Մարյամի դիհանգար շատ մեզ կտոր չէ դնել։ Հի տատ ջան։ Իշքան կարաս ենք անգեր տատ դու։ Լսում էս Անդո։ Դնում ա գլավնի, գլավնից թերթում ա։
Ես մեծ կտորը օկային։ Ես որ երկու ասում ասում, հա։ Հա, ես տան ասեմ, ցանում ինքնեն արեցին։ Շնորհավ Անդո ջան։ Տատի, 6 տարի Անդոյի բավնյուզնա, 6 տարեկան։ Հեսա համարյա 6 տարի էլ ես եմ ստեղ հարս։ Այ մարդ ոտս դրի, ես տուն ես մարդու գործերը ընկան առաջ։ Հալիս մանն եմ անում։ Սա ո՞ր մեծ կտոր ես ծրել։ Կերակ ջանից չի դա։ Լիդա տերն էլ կեր։ Սիրելի հետևորդներ, ուրեմն այն ամենենիվ որոշեցի, որ հիմա տոնածառնել եմ հավաքելու, սայել եմ հավաքելու, ու պատճառը ես սենց հասկացա, որ բնավ այն չէ, որ ամանորն արդեն անցել է, հա, եւ տրամադրությունը դուրս է եկել, ու հասկացա, որ այս ամեն ինչը սկսել է ինձ դուրս չգալ այս վերջի մի քանի օրը, ու հասկացա, որ պատճառը վերջին ողբերգությունն է։ Այն որ դու գիտակցում ես, որ այդքան ընտանիքի լույս ամարել ու տնածեր խաղալիք, բնականաբար դուրս չգալես։ Միացա ստեղից հավաքեմ։ Հա, ես էլ իմիջելուց զատիկի փլավը, հա, Անդրանիկը շատ-շատ է սիրում չամիչով փլավ, ու հիմա ընտրիքի համար սա եմ պատրաստում, որ եթե սիրում է թող ուտի։ Ամեն ինչով արդեն պատրաստել եմ, մնացել է լավաշը կարմրի, մնաց մի հատ էլ լույսերը հանեմ։ Մի հատ էլ սա։ Վերջ, պրծանք։ Սել մեր փլավիկը մի քիչ շատո կորմրել։ Թանկագիններս, քան որ նախորդ վլոգում շատ-շատ էին մեկնաբանությունները այս դիմակի հետ կապված, որը հետաքրքրել է շատերին, ես ինքս սրա ամբողջական դուքը չեմ տեսել, չգիտեմ թե ոնց է, բայց այսպես տեսեք, հա, ձեզ ցույց տամ, ուրեմն փաստորեն մեջը իր սոդա է պարունակում, կոլագեն, արտակարգ սկրաբեր, ինքը չգիտեմ, հանգստացնող, դեմքը լավարյան շրջանառություններ կատարում, մի խոսքով սա այսպես ցույց տամ, դուք տեսեք, բայց իր մեջ սուպը չգիտեմ, ու հետևորդներից մեկը նաև խնդրել էր, որ հիշեցնեմ իրեն, թե ինչպես էր կոչվում այն շամպունը, որը Անդրանիկը իր բժշկի խորհրդով գնել էր իրեն, մազաթափության, թեփերի դեմ, հայտ յուղատվածության դեմ, խնդրեմ, դա սա է։ Ուրեմն ես այն բավականին երկար ժամանակ օգտագործեցի, ներկա պահին դադարեցրել եմ մի պարզ պատճառով, քանի որ այն յուղազրկում է, միաժամանակ երբ որ օգտագործում ես, այսպես ամեն օր մշտական բնույթ է կրում օգտագործումը, ինքը սկսում է մազը, ոչ թե գլխամաշկը, այլ մազը չորացնել, մի տեսակ խրթխրթանա դառնում, դրա համար էլ ես օգտագործում եմ, հետո միաժամանակ դադար եմ տալիս, հետո նորից եմ օգտագործում, ես իրենից շատ գոհ եմ, այսպես իմ սքրինշոթ արեք ու ցույց տվեք դեղատներում։ Սիրելի հետևորդներ, խոհանոցում այս հատված եմ ամենասիրելի հատվածն, որտեվ Ջերուսման համակարգը անմիջապես ինձ մեջքի հետևում է, ու ինքան հարմար, որ այսպես ստուգում եմ, ես այսպես մեջքս հենում եմ, չնայած որ եմ ատատիկն ասում է, այդպես չի կարելի մեջքը հենել ինչ-որ մի տակ տեղի, որտեվ հետո շատ արագ, ույ, շատ արագ մրսում ես և հիվանդան։ Նախորդ վլոգում հետևորդներից մեկին խոստացել եմ անդրադառնալ իր մեկնաբանությանը, ուրեմն հետևորդը ինձ խնդրել էր, որ ես պատմեմ, թե ոնց եմ կարողանում քաշը պահպանել, հա, նիհար մնալ, եթե ես հիմա սկսեմ ձեզ խորհուրդներ տալ, թե ինչպես անել, որպեսզի քաշը միշտ պահպանել, կամ առավելի ինչպես անել, որ նիհարել, եւ
որևէ մի սննդա բան, հա, օրինակ լսի, որ ես հիմա նման խորհուրդներ եմ տալիս, ու ասի հլը մի հատ մտնեմ այս աղջկա էջ ուսումնասիրեմ, տեսնեմ ինքը ինչով ա զբաղվում, որ նման խորհուրդներ ա տալիս իր հետևորդներին, ու մտնի, տեսնի, որ իմ էջը ծայրից ծայր քաղցրավենիքներ են, տորթեր են, համեղ ուտեստներ են, մեր հայկական, հա, հին ադատներով պատրաստված այս յուղոտ, մուղոտ սենց, այդ ամեն ինչը կտեսնի ու կսկսեն քաղ-քաղ ծիծաղել ինձ վրա, բայց փոխարեն կարող եմ ձեզ հետ կիսվել իմ անցած այն ճանապարհով, որը որ ես անցել եմ այն ժամանակ, երբ որ բոլորի համար անսպասելի, զարմանալի կերպով, բոլորի համար առանց բացառության, բալիկ ունենալուց հետո ես մի անգամից կտուկ քաշեի հավաքել, ոչ ոք երբեք չէր պատկերացնում, որ օրերից մի օր Մարիամը, ով այսքանը կարող է մի օր քաշ հավաքի այդ կարգին, ես կարող եմ այօրինակ դրանով կիսել, միգուցե դա ձեզ համար լինի մոտիվացիայի աղբյուր և օգուտ տված լինեմ ինչ-որ բանով, ես կշռում էի 48 կիլոգրամ, իսկ բալիկին ունենալուց հետո դարձել էի 68 կիլոգրամ, սովորաբար կանացով մամա դառնալուց հետո շատ ենք էի չաղանալը բարդում երեխա ունենալու վրա, բայց ես շատ անկեղծ կլինեմ ու կասեմ, որ ես լինելով շատ քչակեր, ահավոր քչակեր, իմ ապսեն երբեք մինչև վեր չէր մաքրվում, ինձ ինչքան մամաս ուտելիք լցնում էր, ես անպայման պետք է այն հետ դատարկեի, պարտադիր այդ ամբողջ լցրածը չէի կարողանում ուտել, բայց պետք է խոստովանեմ, որ հավանաբար հղիության հետ կապված իմ օխորժակը շատ-շատ էր բացվել ու ես շատ-շատ էի ուտում, ուտում էի այնքան ինչքան ուզում էի և ինչ ուզում էի, որ ժամին ուզում էի, իսկ երբ որ արդեն բալիկի ունեցա, այդ անգամ էլ ոչ թե անընդհատ ուտելու ցանկություն ունեի, չէ, այլ պարզապես իմ սնունդն այլևս ճիշտ չէր ընտրված և ժամերն էր շատ սխալ, իմ առաջին երեխան էր, ինձ համար ամեն ինչը նոր էր, ես օգնող ընդհանրապես չունեի, այդ ամբողջ երեխո այդ նորածին երեխայի ամբողջ բեռը իր նորություններով և ինձ համար շոկերով հանդերձ, գումարած դրան գեծնդաբերական ստրեսով ամբողջությամբ իմ վրա էր, երբ որ ինքը հանգստան մեր քնում էր, այնքան հոգնած էի, որ տենց քաղցած վիճակում ես էլ էի քնում հետը, հանկարծ երբ որ օրվա մեջ ինձ պահի տակ հնարավորություն էր ձեռնում ուտելու, ինչ պատահի ուտում էի, պահին ինչը կա ձեռքիս տակ, որովհետև ինձ շատ ժամանակ չկար, ուտում էի շատ արագ, այսինքն մի քանի հատամ ու կուլ էի տալիս, չէի նորմալ մանրացում, հետևաբար չէի զգում ես հիմա կուշտ եմ թե կուշտ չեմ, գիշերները հաճախ էր արթնանում, լինում էր, որ արթնանում էր ու ժամերով մնում էր արթուն, ես էլ ժամերով մնում էի արթուն ու օրինակ կարող է գիշերվա ժամը 3-ին ես զգայի, որ ես ահավոր քաղցած եմ ու ինչ-որ մի բան վերցնեի ու սկսեի ուտել, դե պատկեցեք ամբողջ գիշեր դու սնվում ես, առավոտյան անկանոն սնվում ես ու ուտում ես ինչ պատահի, այնքան որ սոված չմնաս, բնականաբար արդեն քո օրգանիզմը չի հասկանում ինչ անի, ոնց մարս է, և դա ավելորդ քաշա հավաքում, այդ որ ասում են կրծքով կերակրող մամայիս շատ կեր, որ կատ կարողանաս տաս, սուտը չկա նման բան, շատ ուտելուց կաթը չի ավելանում, որքան հաճախ ես երեխային կերակրում, այնքան շատ էլ կաթա արտադրվում, պարզապես երբ որ մենք ուտում ենք ինչ-որ մի համով բան, ինչ-որ մի տաք բան, ինչ-որ մի հաճելի բան, մեր մեջ հորմոններ են արտադրվում այդ հանգստության, այդ հաճույքի զգացողության, որը օգնում է, որպեսզի կարողանա կերակրող մայրը շատ կաթ ունենա, դրա համար են ասում կերակրող մամաներին միջղայնացրեք, կերակրող մամաներին պետք է լավ պայմաններում պահել, հա, այսինքն ինքը պետք է ուրախ լինի, ինքը պետք է կուշտ լինի, ինքը պետք է երջանիկ լինի, սիրով շրջապատված, սովից և անքնությունից չնիարթայնանա, հա, այսպես ասեմ, ոչ թե նրա համար, որ կաթը շատ լինի, դա սուտ է, շատ ուտելիքից կաթը շատ չի լինում, ստացվում է, որ ես հիմա ձեզ անկեղծ խոստովանում եմ, որ ես հավաքել այդ ավելորդ 20 կիլոգրամը շատ ուտելու պատճառով, հղիությունից հետո միգուցե և կամ միշտ ամբողջ կյանքում ինքը հորմոնալ խախտումներ ունի և դրանից իր քաշը ավելանում է, դրա համար պետք է դիմել բնականաբար բժիշկի, որպեսզի բժիշկ ուղնի, բայց պարզապես եթե դու գիրացել ես նրա համար, որ շատ ես կերել, ախորժակը լավ բացվել է, հղիության կապակցությամբ ու դու ընտիր կերել ես, չի կարելի վարդել խեղճ երեխայի վրա, անկեղծ խոստովանեմ, որ ես մեծ համակրանք ունեմ թմբլիկ մարդկանց հանդեպ,
շատ միշտ թմբլիկ մարդիկին շատ լավն են։ Դե լավ մարդը նիհարել թե թմբլիկել մնում է լավ բան չունեմ ասել։ Պարզապես ես ինքս նայում եմ ինձ հայրու մեջ, ընդհանրապես ինքս ինձ դուր չի գալիս, որովհետև ես երբեք այդ քաշը չեմ ունեցել, ու դու գիտակցում ես, որ դու հայտնվել ես այս վիճակին, սխալ սննդակարգի եւ ժամային այդ բաշխման պատճառով։ Ու ամենաանտանելին իմ համար որն էր, որ իմ սիրուն պուպու շորիկները, ես ուղղակի չէի մտնում այդ շորիկների մեջ։ Ոչ թե մի քիչ նեղ էր իմ հակով, այլ ուղղակի ես չէի մտնում այդ շորերի մեջ։ Գիտեք ինձ մոտ ինչ պահ եկավ։ Այն պահն էր, որ ես հստակ որոշել եմ, որ ցանկանում եմ նիհարել։ Բայց ոնց պետք է անեմ դա, ընդհանրապես չեմ մտածել։ Այն կանայք, ովքեր ի սկզբանե թմբլիկ չեն եղել, բայց հղիությունից հետո, թե այդ շատ սնվելու պատճառով, թե երբ որ հորմոնալ ֆոնը ամբողջությամբ էլպես խախտված է, թե այդ անքուն գիշերների սթրեսների պատճառով իրենք միանգամից սկսել են թմբլիկ անալ, այդ կանանց օրգանիզմը ծննդաբերությունից հետո լիարժեք պատրաստ է նորից ետ նիհարելու։ Ու նորից նախքին, միգուցե եւ ոչ նախքին, բայց գրեթե նախքին վիճակին ետ վերադառնալու։ Օրգանիզմը ինքն էլ է ուզում, որովհետեւ օրգանիզմը երբեք քո այդ քաշը չի եղել, ու այդ քաշը հիմա իր համար ավելորդ բեռ է։ Նա ինքը ստիպված է տանում այդ բեռը, որովհետեւ դու չես ուզում ձերթազատ, ինքը ուզում է ազատվել բեռից, բայց դու ոչ մի բան չես անում, որ ինքը ազատվի այդ բեռից։ Օրգանիզմը պատրաստ է նիհարելու։ Հենց դու սկսես օգնել օրգանիզմին, որ ինքը սկսի նիհարել, ինքը մի անգամից կնիհարի։ Ինչ բալիկ ունեցել էի, այդքան ժամանակ չէի քշել հեծանիվը։ Ու որոշեցի, որ շատ լուրջ զբաղվելու եմ իմ նախկին սպորտաձևով, հեծանվա սպորտով։ Ու քանի որ մաման էստեղ էր, մարզվում էի, անկեղծ ասում եմ, որ որևէ սննդակարգ ես չեմ պահպանել, լավ էլ քաղցրել եմ կերել, ամեն ինչ կերել եմ, ուղղակի արդեն էլ քանի որ Վահանը կաթոր չէր կերակրվում, ես գիշերները արթնանալու եւ արթուն մնալու հետեւաբար սովածանալու կարիք չէի ունեցում, ուտում էի օրվա մեջ մեր հաց ուտելու ժամին։ Մենակ միակ բանը, որ արել եմ եւ միշտ դա տենց եղել, ես շատ եմ հեղուկներ օգտագործում, շատ եմ ջուր խմում, 2 ժամ առավոտյան էի վարում հեծանիվ, 2 ժամ էլ երեկոյան արդեն 6-ից հետո, 7-ից հետո, ու վարել ասելու ես նկատի չունեմ, ուղղակի հիշենք հայատներում պտտվում էի այսպես հագիս, չէ, հստակ ընտրում էի որևէ մի ուղի, որևէ մի մայրուղի, որը ունենա պարտադիր բարձրունք, վերելք, դիք, որպեսզի ես տանջվելով դա քշեմ ու հասնեմ արդյունքի, հա չարչարվեմ էներգիա ծախսեմ։ Սիրելի հետևորդներ, ես գնում էի հեծանիվ բարի ու վերադառնում էի տուն ամբողջությամբ թաց, այս ջրի մեջ կորած, ու նաև օգտագործում էի իմ գոտին լատեքսը, լատեքսա պատներսից, որը ձեզ ցույց եմ տվել, այդ գոտին, որ հանում ես, ես ճպճպում էր ուղակի։ Այդ ժամանակ իմ օրգանիզմը մեծ թափով սկսեց քաշ կորցնել, շատ մեծ թափով, նկատելի, օր-օրի վրա ես նկատում էի, որ այսօր էլ եմ նիհարել, այսօր էլ եմ նիհարել, այսօր էլ ու այսպես շարունակ։ Իսկ երբ որ արդեն մամաս գնաց, ես արդեն այսպես տվայտանքների մեջ էի հայտնվել, որ ինչ պետք է անեմ ես, որովհետև նախ արդեն շատ մեծ այն մոտ ամենուր մարզվելու ցանկություն։ Շեցի, որ երբ որ Վահանին քնածն է, ուրիշ բաներով զբաղվելու փոխարեն տեսախցիկ անվտանգության կմիացնեմ, Անդրանիկը կհսկի, երբ որ երեխան արթնանա, ինձ կզանգի, ես կգամ։ Ու սիրելի հետևորդներ, 3 ամիս շարունակ, ամենաքիչը 1 ժամ, անկախ եղանակային պայմաններից, անկախ նույնիսկ եթե մեր տանը կար հյուր, նույնիսկ այդ դեպքում ես դուրս էի գալիս վարելու։ Արդյունքը հուշացնել չտվեց, ես դրա մասին նույնիսկ գրառում կատարեցի իմ հետևորդներին, շատ էպես ուզված երջանիկ հրապարակել էի իմ հեծանվոր լուսանկարներից մեկը, ինքս իմ դեմ հաղթանակի հայտարարել։ Հիմնականում ինձ ինչն է օգնում մնալ նիհար, ես շատ շարժում եմ, օգտագործում եմ շատ հեղուկներ, այնքան եմ քալում սիրելի հետևորդներ, իմ նախկինում հեռախոսիս վրա, իմ արդեն ժամացույցիս վրա է ինձ մոտ նիշա արված, որ ես օրվա մեջ կատարեմ 6000 քայլ նվազագույնը։ Ներկա պահին չեմ կարող ասել, թե քանի կիլոգրամ եմ, վերջին անգամ կշոխվել եմ հոկտեմբերին, այգում մի հատ տատիկ իր կշորքով կշորում էր, այդ ժամանակ 58 կիլոգրամ էի։ Բայց ասեմ, որ երբ որ ես մամա դառնալուց հետո այդ որ ասում եմ, դա լուրջ ռեժիմով մարզում եմ, այդ ժամանակ 52 կիլոգրամ էի, իսկ հիմա 58 եմ, բայց չեմ նեղվում, լավ այ։ Եթե մարդը թմբլիկ է, բայց ինքը դրանից չի նեղվում, ոչ մեկ իրավունք չունի իրան
հուշեր որ դու պետք է ներվես դրանից։ Համար լրրում եւ նույն դիմացի մարդը ինչ քաշ ունի, բացարձակապես միևնույն է։ Միանշանը գերադասելի է, որ լինի մարդը միար, որովհետեւ այդ միսը ավելորդ բեռ է իր վրա։ Բայց եթե դա իրան չի խանգարում, ինքի մամուկ մաքի փափուկ ինձ վանը արջուկա, ես իրան շատ սիրում եմ ու դա ինչ որ խնդիր իմ համար չի կարող առաջացնել։ Ամեն մարդ պետք է լինի նենց այն ֆիզանոմիան ունենա ու այն քաշն ունենա, ինչ իրան դուր է գալիս եւ իրեն հաջելի։ Այնպես որ սիրելի հետեւորդներ, այսքան բան ես չեմ կարող հիմա ձեզ ասել, որևէ սննդակարգ կամ որևէ վարժություններ, որով դուք միանգամից քաշ կնվազեցեք, որտեղ դրա փորձը ես չունեմ։ Ես նաեւ կարող եմ ասել, որ ինքս զբաղվում եմ սպորտով, ներկապահին այս ձմեռային ցուրտ շրջանն է բաց եմ թողել։ Տանը թամբալ կարգավիճակում ես չեմ, շատ ակտիվ եմ, շատ մեր ամենօրյա զբոսանքները, նույնիսկ ամրանը հեծանվաս սպորտով զբաղվելու հետ մեկտեղ ամրանը մենք դուրս են գալիս զբոսնելու օրվա մեջ 3 անգամ, 2-ից 3 անգամ, ամենաքիչը 1.5 ժամով։ Տեսեք որքան նա հա մարդու այդ ֆիզիկական վիճակը ակտիվ պահում։ Շնորհակալություն, որ դիտեցիք ինտեսանտը մինչև վերջ։ Ձեզ ասում եմ ցտեսություն, կհանդիպենք շատ շուտով հերթական առօրյա վլոգով, իսկ դուք գիտեք չէ ինչ պետք անեք։ Եղեք առողջ եւ եթե հնարավոր է փորձեք լինել երջանիկ։ Պակա-պակա։